Իշխանությունը զավթելուն ուղղված հրապարակային կոչ, առանձնապես խոշոր չափերով հափշտակություններ, փողերի լվացում, հարկային պարտավորության չկատարում։ Ռուսաստանցի գործարար Սամվել Կարապետյանի և ևս երկու անձի վերաբերյալ քրեական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հակակոռուպցիոն դատարան։ Դատախազը մանրամասներ է ներկայացնում։ Սամվել Կարապետյանը 2017 թվականին հեկեր կառուցելու նպատակով իրեն պատկանող Արցախ էներգո ընկերության տնօրեն Վլադիմիր Թարջումանյանի միջոցով հիմնադրել է Էներգոգրուպ ընկերությունը։ Ընկերության հիմնադրումից հետո վարկային միջոցներ ներգրավելու նպատակով նույն թվականին Հայաստանում հիմնադրվում է Կայծաղբյուր ընկերությունը։ Կայծաղբյուր ընկերությունը հիմնադրումից կարճ ժամանակ անց դառնում է Էներգոգրուպ ընկերության 100% անոց բաժնետերը, որից հետո էլ արդեն Արտշինբանկ ընկերության հետ կնքվում է ֆինանսական գործառնությունների վերաբերյալ գլխավոր պայմանագիրը, որի շրջանակներում Կայծաղբյուր ընկերությանը տրամադրվում է շուրջ 12 միլիարդ դրամին համարժեք վարկային միջոցներ։ Ըստ մեղադրանքի Կայծաղբյուր ընկերությունը Բուլղարիայից Հայաստան է ներմուծել 7 տուրբոգեներատորային կայաններ, որոնցից 4-ը 2019 թվականին վաճառվել է Էներգոգրուպ ընկերությանը և տեղափոխվել Քաշաթաղի շրջան։ 44-օրյա պատերազմի ընթացքում մինչև Քաշաթաղի շրջանը Ադրբեջանի վերահսկողության տակ անցնելը այս 4 տուրբոգեներատորային կայանները տեղափոխվել են Հայաստան։ Ռազմական գործողությունների արդյունքում նյութական վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց աջակցության ծրագրի շրջանակներում Արցախի կառավարությունը Հայաստանի Հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ իդեմս Արցախի ներդրումային հիմնադրամի պայմանագիր է կնքում Արտշինբանկ ընկերության հետ և փոխհատուցում է Կայծաղբյուր ընկերության ունեցած վարկային պարտավորությունները շուրջ 10 միլիարդ 600 միլիոն դրամի չափով։ Որից հետո ըստ մեղադրանքի հանցավոր մտադրությունն իրականացնելու նպատակով Սամվել Կարապետյանի, Կայծաղբյուր ընկերության հիմնադիր Անդրանիկ Խաչատրյանի և այլ իրավասու անձանց կազմակերպմամբ ընկերության տնօրեն Վլադիմիր Թարջումանյանը, խախտելով հարկային օրենսգրքի պահանջները, ընկերության 2021 թվականի շահութահարկի հաշվարկում մտցրել է խեղաթյուրված տվյալներ։ 2021 թվականի շահութահարկի հաշվարկում թաքցնում է հիշյալ շահույթը, խոսքը արդեն ներված վարկային պարտավորության չափի մասին է 10 միլիարդ 600 միլիոն դրամի չափով մոտավորապես և դրա արդյունքում խուսափում է շուրջ 1 միլիարդ 800 միլիոն դրամի չափով հարկային պարտավորությունների կատարումից։ Հաջորդ դրվագով Սամվել Կարապետյանը առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարելու, այդ եղանակով խոշոր չափերով փողերի լվացման դիտավորությամբ ըստ մեղադրանքի Վլադիմիր Թարջումանյանի, Անդրանիկ Խաչատրյանի հետ նախնական համաձայնությամբ Կայծաղբյուր ընկերության, Արտշինբանկ ընկերության նկատմամբ ունեցած դեռևս չմարված վարկային պարտավորություններն ամբողջ չափով ներման համար Արտշինբանկ ընկերությունից և Արցախ ներդրումային հիմնադրամից թաքցրել են վարկային միջոցներով ձեռք բերված տուրբոգեներատորային կայանները։ Արդյունքում շուրջ 6 միլիարդ 500 միլիոն դրամի չափով վարկային պարտավորություն մարելու փոխարեն Արցախի ներդրումային հիմնադրամը փաստացի մարում է իմ կողմից արդեն նշած 10 միլիարդ 600 միլիոն դրամի չափով պարտավորություն։ Արդյունքում ստացվում է, որ շուրջ 4 միլիարդ դրամ հափշտակվում է և պետությանը պատճառվում է առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս։ Ըստ դատախազի հափշտակություն կատարելու միասնական դիտավորությամբ այս տուրբոգեներատորային կայանները ձևական գործարքներով օտարվել են Solar Park և Hydro Invest Group ընկերություններին, իբր հեկերի կառուցման գործում օգտագործելու համար։ Սակայն նպատակը եղել է իրականում արհեստականորեն ավելացված արժեքի հարկի դեպետային գումարներ կուտակելը, որը հետագայում արդեն պետական եկամուտների կոմիտե ներկայացված դիմումների հիման վրա փոխանցվում է ընկերությունների բանկային հաշվին և այդ եղանակով հափշտակվում է շուրջ 800 միլիոն դրամ։ Հիշյալ գործողություններից հետո հանցավոր ծագում ունեցող 7 տուրբոգեներատորային կայանները արտահանվում են Վրաստանի Հանրապետություն և օտարվում են Վրաստանի ռեզիդենտ Hydro Invest J կազմակերպությանը։ Դատախազի խոսքով այս եղանակով հանցավոր ծագում ունեցող գույքերը դրվել են օրինական շրջանառության մեջ և ծառայողական լիազորությունների օգտագործմամբ կատարվել է շուրջ 800 միլիոն դրամի հափշտակություն։ Մյուս դրվագով Կարապետյանը ունենալով հանցավոր ծագում ունեցող շուրջ 2 միլիարդ դրամ ձեռնամուխ է եղել օրինականացնել այն։ Այս նպատակով Կարապետյանը իր ղեկավարած Arm Holding ընկերության միջոցով հիմնադրել է Stroy Project ընկերությունը, այնուհետև նշված ընկերության տնօրենի միջոցով Ռուսաստանի մի շարք քաղաքացիների գրանցել որպես աշխատակիցներ։ Աշխատավարձի քողի ներքո այդ աշխատակիցների հաշիվներին փոխանցվում են գումարներ։ Խոսքը իմ կողմից նշված հանցավոր ծագում ունեցող գումարների մասին է։ Այդ գումարը այս ՌԴ քաղաքացիները ուղղում են Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի տարածքում և արտերկրում անշարժ գույքերի ձեռքբերմանը, ինչի արդյունքում կատարվում է ծառայողական լիազորությունների օգտագործմամբ առանձնապես խոշոր չափերով փողերի լվացում։
Ըստ մեղադրանքի մյուս դրվագով Կարապետյանը 2025 թվականի հունիսի 17-ին տիրապետելով զգալի նյութական միջոցների, ազդեցություն ունենալով անձանց լայն շրջանակի վրա, համաձայն չլինելով ներքաղաքական հարցերի վերաբերյալ կառավարության դիրքորոշումների հետ, լրատվամիջոցներին տված հարցազրույցում իշխանությունը զավթելուն ուղղված հրապարակային կոչ է հնչեցրել։ Եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցել այդ ամեն ինչին։ Սամվել Կարապետյանի պաշտպան Արամ Վարդևանյանը լուրերի հետ զրույցում մեղադրանքը ակնհայտ քաղաքական հետապնդում որակեց։ Նա նշեց, որ միջնորդել են դադարեցնել քրեական հետապնդումը, սակայն քննիչից եւ դատախազից առանց պատճառաբանության մերժման որոշումներ են ստացել։ Այսպիսով Սամվել Կարապետյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով հարկեր վճարելուց խուսափելու, ծառայողական լիազորությունները եւ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով, խաբեությամբ առանձնապես խոշոր չափերով գույքի ապշտակություն կատարելու եւ իրավաբանական անձ օգտագործելու միջոցով ապօրինի գործունեություն իրականացնելը կազմակերպելու, նույն եղանակով առանձնապես խոշոր չափերի փողերի լվացման եւ իշխանությունը զավթելուն ուղղված հրապարակային կոչ հնչեցնելու համար։ Կարապետյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է տնային կալանքը, գրավը եւ բացակայելու արգելքը, իսկ Անդրանիկ Խաչատյանի եւ Վլադիմիր Սարջումանյանի նկատմամբ բացակայելու արգելքը, գրավը եւ վարչական հսկողությունը։ Քրիստինե Թորոսյան, Արման Թովմասյան, լուրեր։